մենք այսօր գտնվում ենք հենց այս վայրում եւ այսօր ի մասնավորի մենք ընտրություն ենք կատարել մեր սուրբ պատարագ ու ուխտի այս չքնախ տաճարում մատուցել վկայելու համար որ սա մեր տունն ու հայրենիքն է եւ մենք այս գծից այն կողմ որևէտեղ գնալու իրավունք չունենք սողալու իրավունք չունենք փախչելու իրավունք չունենք որքան էլ մեզ ուզենան թղթով պարտադրել դա Սա մեր հայրենիքն է Սա մեր տունն է այն տունը որով դուք ամեն օրը պարտացել եք այն տունը որ սեպտեմբերի 27-ից առաջ ոչ ոք չէր մտածում որ անկլավը անկլավականների համար սա տուն չէ Սա պարզապես արոտավայր հողատարածքը ուրիշ ոչինչ Սա իմ տունն է Սա մեր տունն է եւ մենք պետք է փաստենք որ մեր տունն է մենք պետք է փաստենք որ այստեղ առևանգված ոստիկաններ են եղել հենց այս վայրում 1991 թվականի մեր եղբայրներին այստեղ են առևանգել այս վայրերում այս շրջանի ամբողջ ժողովուրդը արյունը հեղել զավակ հայր եղբայր ընծայել այստեղ ուրիշ ոչ մի տեղ այդ արյունը կանչում է մինչև հիմա այդ արյունը չի մոռացվում այդ արյունը նաև նզով կա դառնալու մեզ համար եւ բոլոր նրանց համար ովքեր ծնկած ստորացած նվաստացած այս տարածքը իրենց բնորոշումով ճակերտավոր տարածքը մեր հայրենիքը կհամարեն անկլավ դատարկ բնակավայր դատարկ բնակավայրում մեր արյունն է հեղված մեր տունն է կառուցված 7-րդ դարից ի վեր ել չասեմ դրանից առաջ Այստեղ Հայաստանը այստեղ հայրենիքը այստեղ հաղթանակը այստեղ անկլավաստան չէ Հարվածված խոցված մեր երկրի ամբողջ տարածքը Արցախ աշխարհով բսկտված եւ հիմա էլ աչքները հառած ձեր տներին ուղղակիորեն եւ մենք ենք որոշելու թե ինչպես վարվենք վաղը ոչ մեկին մենք չենք մեղադրելու